Էլ ինչ վտանգների առաջ պիտի կանգնի Հայաստանը։ Հայաստանը գրեթե կործանված պետություն է, ցավոք սրտի։ Մեր ապագան մշուշոտը հիմա ամեն պարագայում։ Ինձ համար առասարակ անհասկանալի այն դիսկուսը, թե պիտի հրաժարական տա, թե չպիտի հրաժարական տա, պիտի ինչ-որ արտահերթ ընտրություններ անցկացնի ինքը, թե ոչ։ Միայն այն հանգամանքը, որ Փաշինյանը տապալեց ամեն ինչ այն աստիճան, որ Հայաստանը նման խայտառակ պարտություն կրեց, սա այս դիսկուսը բացառում է։ Նա պիտի հեռանա և վերջ, նա պարտված ղեկավար է, ով Հայաստանը տարավ կործանման։ Հիմա խոսել են մասին, որ Փաշինյանը պիտի ընտրություն կազմակերպի, սա ուղղակի ծիծաղելի է, կամ իր թիմը։ Տեսեք, ինչ է փորձ արվում իրականացնել։ Փորձ է արվում շարունակել այս կեղտոտ տեխնոլոգիաների կիրառմամբ լվանալ իր սիրած բառով, նկարագրեմ, այդ ժողովրդի ուղեղները։ Ինչ ընտրության մասին կարող է խոսք լինել, երբ հասարակությունը դեռ չգիտի ինչ է տեղի ունեցել։ Իսկ Փաշինյանի իշխանության օրոք ոչ ոք դա չի իմանալու, դա իմանալու ենք մենք մեր մասնավոր զրույցներում։ Հանրությունը, այն անձինք, ովքեր պիտի գնան ընտրության, իրենք դեռ չգիտեն էլ ինչ է տեղի ունեցել։ Մենք չենք կարող իրենց փորձել բացատրել, քանի դեռ իշխանական լծակները գտնվում են Փաշինյանի ձեռքում, քանի դեռ Հայաստանը ներսից նվաճած այդ օտարածին տեխնոլոգիաները կիրառողները, սկսած ֆեյքային բանակներից մինչև կեղծ լուրերի տարածողները, քանի դեռ լծակները իրենց ձեռքում են, հանրությունը չի իմանալու ինչ է տեղի ունեցել, ու ինքն ուզում է այդ ոչինչ չիմացող հանրությանը տանել ընտրության ու շարունակել այդ կեղտոտ տեխնոլոգիաներով մարդկանց խաբել։ Դա ընտրություն չի կարող լինել։ Ընտրություն կարող է լինել միայն մի պարագայում, երբ որ մեր դաշտը մաքրվի, և ես կարծում եմ, որ մի տարին էլ գուցե դրա համար քիչ լինի, բայց առնվազն մի տարին իրոք դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք բոլորս մի քիչ նախ սառենք, այս էйֆորիայից դուրս գանք ապաթիայի վիճակից, և ամենակարևորը, ի վերջո հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Տեսեք, մենք մինչև այսօր զոհերի քանակը չգիտենք։ Նիկոլ Փաշինյանը թաքցնում է հանրությունից զոհերի քանակը ու ցուցակը, թեև մենք գիտենք, որ հազարավոր տղաներ չկան այսօր, չկան, ու ինքը գիտի, որ պատասխանատուն ինքն է։ Ինքը անգամ ցուցակը չի հրապարակում, ինքը անգամ զոհվածների քանակը չի ասում, ինքը չի ասում անհետ կորածների քանակը, չի ասում իրեն հայտնի գերիների քանակը, բայց ասում է եկեք գնանք ընտրության։ Եղբայր, այդ ամեն ինչը չիմանալով, դու հանրությանը ուր ես տանում ընտրության։ Հանրությունը ո՞նց է ընտրություն կատարելու։ Դու տանում ես հերթական, գիտեք, հերթական արկածախնդրության։ Ինքը արկածախնդիր մարդ է, ինքը իր արկածախնդիր էությամբ կործանեց այս երկիրը, կործանել է ժողովրդին, որը գուցե դեռ չի էլ հասկանում, որ կործանված է։ Հիմա էլ փորձում է այդ վիճակում գտնվող մարդկանց, որոնք ոչինչից տեղյակ չեն, տանել ընտրության։ Եթե մարդը չգիտի ինչ է տեղի ունեցել, ինչ է կատարվում, ինքը ո՞նց է ընտրություն կատարելու։ Նորից միացնելու են այն հին պլաստինկաները, նորից եմ ասում, իմ համար, ես համոզված եմ, որ այդ պլաստինկաների հեղինակներն էլ Հայաստանում չեն, սա Նիկոլ Փաշինյանի խելքի բանը չէ, պետություն քանդելը, պետություն քանդելու համար էլ են լուրջ գիտելիքներ պետք։ Այդ նույն օտար մեզ ներսից նվաճած ուժերը շարունակելու են այն, ինչ որ արել են 2.5 տարի, գուցե մի քիչ ավել, որովհետև այս պրոցեսը շատ ավելի շուտ էին նրանք սկսել, և փորձելու են այս պարագայում տանել մեզ ընտրության, ինչ ընտրություն կներեք, դա խաբեություն է լինելու, դա լինելու է Հայաստանը վերջնականապես որպես պետական միավոր փակելու միջոց։ Երբ մարդը ուղղակի ընդդիմադիր գործի չէ, կամ պատգամավոր կամ լրագրող, դա մի բան է, բայց չի նշանակում, որ այդ անձը կարող է պետություն ղեկավարել։ Պետություն ղեկավարելու համար անհրաժեշտ է անցած ճանապարհ, անհրաժեշտ են համապատասխան գիտելիքներ։ Գիտեք, ինչ ակնկալենք, ինքը իր 2.5 տարվա գործունեությամբ ապացուցեց ինքը ինչի է տանում, իր ուղին ուր է տանում, էլ ինչ ակնկալենք, հասկանում եք, արդեն մեր գնահատականը պոստ ֆակտում է, ինքը արել, ավարտել է արդեն,
արել ավարտել է, նա մնացել է հայոց պատմության մեջ որպես երբևէ մեզ հանդիպած ամենաանհաջողակ ղեկավար։ Սա ես ասում եմ, գիտեք, մինիմում, դեռ որովհետև մենք չունենք այն փաստերը, թե գուցե այս ամենը չդիտավորության արդյունք է, բայց եթե անգամ սա չիմանալու հետևանք է, փաստը մնում է փաստ, որ հազարամյակների ընթացքում նա այն անձն է, ով մնալու է պատմության մեջ առնվազն գոնե մինչև այսօր, և տա աստված, որ հետագայում էլ նա միշտ մնա որպես ամենաանհաջողակ ղեկավար, և մենք նրանից ավելի անհաջողակին չունենանք։ Ես չգիտեմ Հայաստանում որևէ ոլորտում կայացած, որևէ մասնագետ, նորմալ կրթություն ստացած մարդ, որը այսօր Փաշինյանի հրաժարականը չի պահանջում, սկսած մեր հոգևորականների դասից, մինչև գիտնականներ, մինչև գիտական ներուժ, իսկեն էլ ինչ պիտի լինի, ստեղ ուրիշ բան չկա, նա չպիտի այդ ընտրությունները կազմակերպի, նա չպիտի շարունակի մանիպուլացնել մեր հասարակությանը ու խաբել ու տանել կործանման, նա պիտի հեռանա միանշանակ, որից հետո որոշակի ժամանակ մենք պիտի սթափվենք, հետո նոր պատրաստ լինենք գնալ ընտրության ու ընտրենք այն քաղաքական ուժերից նրան, ում կնախընտրենք։ Ես համոզված եմ, որ այո, անձնական նման որակներ կրող անձը, կրթական այդ մակարդակը ունեցող անձը, իր էմոցիաները զսպել չկարողացող անձը, առհասարակ այն բառամթերքով արտահայտվող անձը, ինչ բառամթերքով, որ ինքն է արտահայտվում, չի կարող պետություն ղեկավարել, դա բացառված է։ Տեսեք, անձ, որը չի հաշվարկում անգամ երկու քայլ, ինքը մի բան ասում է, հաջորդ օրը դրան հակասողն է ասում, ու չի էլ մտածում այն մասին, որ ախր դու ինքդ քեզ հակասեցիր, կամ նա անում է մի քայլ ակնհայտորեն էմոցիաների տակ, և չի գիտակցում, որ այդ քայլից հետո բա ես շարունակությունը ինչ եմ անելու։ Նա նույն կերպ, ինչպես աշխատում էր Հայաստանի ներսում, նա նույն կերպ տարավ արտաքին դիվանագիտությունը։ Բայց եթե դու Հայաստանի ներսում կարող ես քո ֆեյքերով, քո այդ օտար գումարներով, վճարվող լրատվամիջոցներով ինչ-որ ֆոն ապահովել, ապա դուրսը այն էլ պետության ղեկավարների մակարդակով, քո այդ էժանագին տրյուկները չեն կարող անցնել, դա կործանարար է, ինչը և մեզ կործանեց։ Գիտակցում է Փաշինյանը, թե ոչ, գիտեք, դժվար է ասել, ես չեմ էլ բացառում, որ չի գիտակցում, ընդ որում իր համար շատ ավելի լավ կլինի, որ ինքը չգիտակցի, որովհետև եթե ինքը գիտակցում է, ուրեմն այս ամեն ինչի մեջ կա դիտավորության տար, որը կներեք, դա արդեն քրեական պատասխանատվության հարցի մասին է խոսում, բայց անկախ նրանից ինքը դիտակցում է, թե չի գիտակցում, մենք այնքան պիտի ասենք, մինչև ինքը գիտակցի, որովհետև ստեղ մեր ու մեր երեխեքի էլեմենտար մեր երկրում ապրելու հնարավորություն ունենալու հարց է օրակարգում դրված։ Սա ոչ քաղաքական հարց է, ոչ ինչ-որ մեկի նախասիրությունների հարց է, բացարձակապես սա մեր հողի վրա շարունակաբար ապրելու հնարավորություն ունենալու կամ չունենալու հարց է։